Երևանի մեջ ցանոթ Արամե Արտ Գալերին հարաճիգա չորեքշաբթի օր Բեյրութ շրջանի մեջ կգազմագերբե իր ցուցահանդեսը։ Այս արդի վիլիպանան ժամանած է գալերիի հիմնադիր եւ դնորեն Արամ Սարգսյանը, որոն կհյուրընկալենք մեր ստուդիոները ներս։ Բարի եկացեք, պարոն Սարգսյան։ Շնորհակալ եմ։ Մեկնարկելու համար նախ ուղղակի խոսենք ցուցահանդեսի մասին, որը պիտի մեկնարկե չորեքշաբթի օր Բեյրութ ցուցի մեջ։ Արդյոք ինչ գործեր պիտի ցուցադրվին, որ քեղանգարիչներու գործերն են եւ ընդհանուր առմամբ ինչ թեմաներու վրա պիտի կենտրոնանանք այս տարի։ Նախ ասեմ, որ սա Արամե պատկերասրահի երրորդ ցուցադրությունն է Լիբանանում, այսինքն մեր այցելությունները Լիբանան դարձել են արդեն ավանդական, եւ հաշվի առնելով, որ լիբանանցի արվեստասերը շատ խստապահանջ է, մենք այս անգամ էլ շատ բացառիկ հավաքածուով պիտի ներկայանանք Լիբանանի արվեստասեր հասարակայնությանը։ Այս անգամվա մեր հավաքածուն բաղկացած է 15 հեղինակների շուրջ 60 աշխատանքից։ Ինչպես միշտ, այս անգամ էլ ներկայացնելու ենք հայ նշանավոր գեղանկարիչների աշխատանքներ, մասնավորապես կուզեի նշել Գարզուի, Ժանսեմի, Ռուբեն Աբովյանի, Սարգիս Համալբաշյանի, Գաբրիել Մանուկյանի, Մարատ Մարկարյանի եւ այլոց գործերը։ Այս ցուցադրությունը նախորդներից առանձնանում է նրանով, որ այս անգամ մենք այս անվանի հեղինակների կողքին ներկայացնելու ենք նաև նոր հեղինակների աշխատանքներ։ Ընդ որում, այդ հեղինակների գործերը առաջին անգամ են ցուցադրվելու Լիբանանում՝ Քշեշտեի հատկապես Շոթա Ոսկանյանի, Լիլիթ Սողոմոնյանի, Արթուր Հովանիսյանի եւ Ռոմեո Մելիքյանի անունները։ Այս հեղինակների գործերը առաջին անգամ պետք է ներկայացեն Լիբանանում, եւ ես վստահ եմ, որ ըստ արժանավույն կգնահատվեն նրանց աշխատանքները։ Այո։ Լավ, ցուցահանդեսը պիտի գայանա ոչ հայկական շրջանի մեջ, այսինքն հայերուն համար ցանոթ է Բուրչամուդը, հայահոտ շրջանները, այս մեկը դեղի կունենա Բեյրութի գետրոնի մեջ ինքնին։ Նախաբես Հայգազյանի մեջ եղած է ՅՈՒՆԵՍԿՕ-ի մեջ, այս անգամ Բեյրութի ինքնին գետրոնի մեջ։ Բնականաբար այս մեկը կներկրավի նաեւ ոչ հայ հետաքրքրված անձեր։ Ձեր կարծիքով որքանով կարևոր է, որ ոչ հայերը, մեր բարակային լիբանանցիները ծանոթանան հայկական արվեստի։ Տեղի ինտրուդուկցիոնը իհարկե պատահական չէ, հաշվի առնվել հենց այդ բանի կարևորությունը, ինչ որ դուք նշեցիք, հայ արվեստը ներկայացնել օտար շրջանակներին։ Մենք վստահ ենք եւ խորապես համոզված ենք, որ հայ ժամանակակից կերպ արվեստը հայ ժամանակակից մշակույթի ամենահզոր դաշտն է, ամենահզոր ճյուղն է։ Այն ճյուղն է, որով մենք հպարտորեն կարող ենք ներկայանալ միջազգային բեմ և բարձր գնահատականի արժանանալ։ Եվ այս համոզմունքով է, որ մենք մեր արվեստը ներկայացնում ենք օտար միջավայրում, Լիբանանի Բեյրութի հենց սրտում, քաղաքի կենտրոնում, այն համոզմունքով, որ մեր արվեստը բարձր կգնահատվի նաև օտարների կողմից։ Եթե մենք հաճախ ենք խոսում երբեմն նաև դժգոհում, որ մեր արվեստը այդչափ ճանաչելի չէ աշխարհին, Արամե պատկերասրահի գործունեությունը հենց ուղված է այդ նպատակին՝ հնարավորինչափ ճանաչելի դարձնել մեր ժամանակակից արվեստը։ Հավանաբար այս նպատակով նաև դուք նոր գալերիմը բացումը կատարած եք Հայաստանի մեջ այս տարվան ընթացքին, եթե չեմ սխալվում։ Ընդամենը մի քանի օր առաջ մենք բացեցինք մեր նոր սրահը, ժամանակակից բոլոր պահանջներին համապատասխան կառուցված մեր նոր պատկերասրահը։ Երևանում այս երկրորդ սրահի բացումը պայմանավորված էր մի շատ կարևոր հանգամանքով։ Հայաստանում շատ են շնորհալի գեղանկարիչները, բայց ցավոք տեխնիկապես հնարավոր չէ բոլոր շնորհալի գեղանկարիչներին ներգրավել մեկ ցուցասրահի պատերի ներքո, եւ նոր ընդարձակ ցուցասրահի բացումը մեզ հնարավորություն կտա ընդլայնել մեր հեղինակային կազմը եւ ցուցադրությունների մեջ ներգրավել մի շարք ուրիշ շնորհալի տաղանդավոր գեղանկարիչների։ Լավ, ուզեմ քիչ մի խոսել ժողովրդին հետաքրքրող քեղանկարներու մասին։ Մեր ագենտիրները արդեն ծեր ներգայացնելի քեղանկարներեն մի քանին օրինակները քիչ առաջ ագանադես դարձան, երբ դուք կխոսեիք։ Բնության դեսարաններ կան, abstract նկարներ, քեղանկարներ կան, նաև մարդոց կերպարներ ներգայացնող նկարներ կան, օրինակ հեծանիվի վրա անցնը նկատեցինք, կամ ալեգոզով եւ վրան անցիմը հակուստը։ Լիբանանցիները, ընդհանրապես հայերը եւ ոչ հայերը, ինչ ծեր, այսինքն փորձառութեն են մեկնելով անցյալ ցուցահանդեսներու, ինչ կնախասիրեն, որ գործերը ավելի կքաչալերեն։ Գիտեք, նախ մենք մեր հավաքածուն կազմելիս հաշվի ենք առել տարբեր եւ ոչեր եւ ուղղություններ։ Ինչու՞։ Մեր գլխավոր խնդիրն է նաեւ ամբողջական պատկերացում տալ հայ ժամանակակից կերպարվեստում ներկայումս տեղի ունեցող գործընթացների մասին եւ ինչու՞ չէ նաեւ հետագա զարգացումների մասին։ Այս ամենը հաշվի առնելով մենք փորձել ենք տարբեր ոճեր եւ ուղղություններ ներգրավել, ինչպես դուք եք ասում, եւ բնապատկերներ, եւ վերացական տիպի գեղանկարություն, եւ բազմաֆիգուր կոմպոզիշններ,
Այդ ամենը հնարավորություն կտա մեր արվեստի մասին շատ ավելի ամբողջական պատկերացում տալու։ Իսկ թե հատկապես ինչ են սիրում, հասարակությունը շատ բազմաշերտ է, շատ բազմաճաշակ է։ Որպես կանոն, սիրում են բարձր մակարդակի արվեստ։ Հավատացեք, այնքան կարևոր չէ ուղղությունը և ոճը, որքան կատարողական բարձր մակարդակը և բարձր ճաշակը։ Այսինքն գլխավոր չափանիշը բարձր մակարդակի արվեստ ներկայացնելը իր բոլոր ուղղություններով հանդերձ։ Վարոն Սարգսյան, կամ մարդիկ, որոնք ցուցահանդեսի գուքան անպայման քնելու կործմը, իսկ կամ մարդիկ, որոնք կամգարողություն չունին, կամ այսինքն կհետաքրքրե իրենց, ձեր կարծիքով որը ավելի կարևոր է, կալ դիտել, ըմբռնել, թե կալ քնել։ Գիտեք, ես կասեի, որ երկուսն էլ կարևոր են։ Նայած ով է մտածող։ Երկուսն էլ, բնականաբար ցանկացած մասնավոր պատկերասրահ շահագրգռված է վաճառքով, բնականաբար, քանի որ մասնավոր պատկերասրահ չունի գոյության այլ աղբյուր, քան նկարների վաճառքը, պետական հաստատություններն են, որոնք պետական հատկացումներով են իրենց գոյությունը ապահովում։ Սակայն բարոյական կողմը նույնպես շատ կարևոր է, մասնավորապես մեր պատկերասրահների մուտքը անվճար է։ Եվ ցանկացած արվեստասեր կարող է այցելել և հիանալ արվեստի գործերով։ Եվ դա հավատացեք, մեզ համար շատ կարևոր է, որքան շատ մարդ է գալիս, որքան շատ մարդ է գնահատում հայ արվեստը, անկախ նրանից, նրանք կգնեն թե ոչ, դա արդեն բարոյական լիցք է և խթան է մեր հետագա գործնեության համար։ Այո, փակելու համար հարցազրույցը խնդրեմ հագիճ պատասխանով, Հայաստանի մեջ այսօրվա թրությամբ քեղանկարիչի կյանքը որքանով աբահով է, այսինքն հանգիստ է, իր կործը իրեն բավարար է ապրելու և զարգանալու։ Մենք շատ լսած ենք պատմության մեջ, որ միշտ արվեստագետը մտավորականը դժվար գացության մեջ կբերի։ Այսօր ինչ է վիճակը։ Գիտեք, մտավորականի վիճակը, գեղանկարիչի վիճակը, արվեստագետի վիճակը ոչ մի երկրում էլ հավատացեք դյուրին չէ։ Նույնիսկ պաշտոնական վիճակագրություն կա, որ նույնիսկ արևմուտքի ամենազարգացած երկրներում գեղանկարիչների 5-6% է, որ կարողանում է ապրել միայն նկարությամբ։ Իսկ մեծ մասը զուգահեռաբար ներգրաված են որևէ աշխատանքի մեջ, որը թույլ է տալի հոգալ նրանց ապրուստը։ Հայաստանի մեջ, ինչպես է մնացած բոլոր երկրներում, լավ արվեստագետը, հավատացեք, միշտ էլ կարողանում է լավ դիրքի հասնել։ Ինչպես բոլոր ոլորտներում կան բարձր մակարդակի պրոֆեսիոնալներ, և ոչ այնքան հաջող գեղանկարիչներ, բարձր մակարդակի արվեստագետը անպայման ճանաչում է գտնում և կարող եմ ասել, որ բարձր մակարդակով կարողանում է հոգալ իր ապրուստը։ Շնորհակալություն, պիտի հայտնենք ձեզի, պարոն Արամ Սարգսյան, անգամ ևս Future News-ի մեջ ձեր ներգայության համար, և հաջողություն, պիտի մաղթենք ձեզի ձեր ցուցահանդեսին, որ ինչպես ասի, կմեկնարկե չորեքշաբթի և կշարունակվի հաջորդ օրերուն Բեյրութ սուքսի մեջ։ Շնորհակալություն։